Աղոթենք եւ Սուրբ Հոգին առաջնորդությունը եւ ներկայությունը խնդրելու համար։ Պաշտելի Հայր, այսօր անգամ եւս կխոնարհենք քո առջեւդ աստիճանական օրովդ, շնորհակալենք, որ դու մեզի գրգին հոս հավաքեցիր, քեզ պարապանեցինք եւ հիմա եկած ենք խոնարհությամբ քո խոսքը լսելու։ Դեր ինչպես յուրաքանչյուրս արդուն խոսար, հիմա էլ խոսիր քո անբիդան ծառայիդ միջոցով, որպես ինձ մեն սկսյալ շինվինք եւ աջինք այս կյանքի մեջը։ Այս բոլորը Հիսուս Քրիստոսի սանող խնդրեցի, ամեն։ Քրիստոսի գողմանը գողջունեմ ցեզ։ Բանակ մենք մեր ասված շունչները եւ բաստարի վրա գնանք հետեւիլ։ Առաջին Կորինթացիս 12:27-31 համարները։ Առաջին Կորինթացիս 12:27-31։ Արդուք Քրիստոսի մարմինն եք, եւ յուրաքանչյուրը մաս կգազմե անոր մարմնին։ Եվ ասված եկեղեցի մեջ դրավ մեկ քանիները՝ նախ արաքյալներ, երկրորդ մարգարեներ, երրորդ վարդապետներ, յետքը հրաշներ, գործողներ, յետքը բժշկերու բարգև ունեցողներ, օկնողներ, կառավարողներ, լեզուներ խոսողներ։ Միթե ամենքը արեկյալներ են, միթե ամենքը մարգարեներ են, միթե ամենքը վարդապետներ են, միթե ամենքը հրաշներ կգործեն, միթե ամենքը բժշկության բարգևներ ունին, միթե ամենքը լեզուներ կխոսին, միթե ամենքը թարգմանություն կնեն, փաստուք նախանցավոր եղեք այն շնորհներուն համար, որոնք լավագույնն են։ Եվ ես ալ ավելի աղեկ ճամփամը բիդե ցցնեմ ցեզի։ Դերը խոսքե, դերը օրտնե իր խոսքին ընդերցումը։ Այսօր ազո շնորհքով այս կարդացված դրվագը համարալ համար պիտի սերդենք, որպեսի մեջը դեսնենք աստծո թերը, դեսնենք մեր բարդանությունները եւ դեսնենք այս պաշտոնները, որ հիշված են, ինչու համար հիշված են, ինչ կնեն եկեղեցի մեջը եւ ինչու համար եկեղեցի մեջ ասված դրած է։ Արեքի դություն առաջին Կորինթացիս 12-ոտ գլուխը գխոսի բարգևներու, պաշտոններու եւ ներգործություններու մասին։ Եվ այս մեկը գարտանք առաջին Կորինթացիս 12:4-6 մեջ։ Գտեստանք պաստարի վրան օրեն, գնանք հետեւիլ։ Բարգևները զանազան են, բայց դվողը նույն հոգին է։ Նաև պաշտոնները զանազան են, բայց նույն դերը կուտա։ Նույնպես ներգործությունները զանազան են, բայց նույն ասվածն է, որ կներգործի ամենքը ամեն բանի մեջ։ Այս համարանում մեջ կտեսնանք, որ Սուրբ Յորդյունը ամբողջությամբ գաշխատի հավատացյալի մեջ, որպեսի հավատացյալ միջոցով Քրիստոսի եկեղեցին աջի և արչև երտա։ Սկսինք համար սերդել 27-րդ համարը գգարտանք։ Արդուք Քրիստոսին մարմինն եք, եւ յուրաքանչյուրը մաս կգազմե անոր մարմինին։ Հոս գարշ փակիզմը գուզեմ բանալ եւ ասել, որ որոնք որ սիրդեն Հիսուսին հանցած չեն, աբաշխարած չեն, վերսին ծնած չեն, այս համար իրենց համար չէ։ Ներողամիտ թողլան, բայց ես չեմ սողը, ազդ խոսքն է սողը։ Թերևս տուն հաջախ եկեցի կհաջախես, միշտ կաղոթես, աստվաշունչ կգարտաս, հոգևոր շրջանակ ունիս, քույրեր եւ եղբայրներ ունիս հավատացյալ, անոնց հետ միշտ հոգևոր նյութեր կխոսիս, բայց այս բոլորը քեզի Քրիստոսին մարմին անդամ եւ մաս գազմել չի դար։ Այն միայն անգերդությամբ, երբ սիրդդ Հիսուսի հանցնածես, մեղքերդ խոստովանածես, աբաշխարածես, այն ժամանակ է, որ թուն Հիսուսին մարմինին մաս եւ անդամ գլլաս։ Գուզեմ հոս բահմը գանք առնել, ես վարգյամը գլուխնից խոնարեցնենք, եւ եթե մեր մեջը կան անձեր, որ Տեր գսկան, որ իրեն Քրիստոսի մարմինին մաս եւ անդամ չեն եղած, այս
վարգես վարգանվա մեջ գնան անգեղձությամբ խնդրել Հիսուսեն, որ դեռ այս շաբաթին ես գումարմիդ անտամ չեմ եղած, գուզեմ այսօր սկալ, որ ես գումարմիդ անտամն եմ, բրգեզիս մեղքերս ները և վերստին ձնուն տուր։ Եվ եթե անգեղձությամբ այս մեկը ընես, որ տուն այս շաբաթին գեհեդացեք իր, հավատա մեջդ խաղաղություն ստանաս և բիդսկաս, որ տուն իսկապես Քրիստոսի մարմինին անտամ եղար։ Կրկնիս խոնեցրենք։ Կշնորհավոր եմ, որոնք որ եթե այս կայլը արին, և գսեմ, որ վստահ եմ, որ այդ խաղաղությունը պիտի զգաս, և տունալ Քրիստոսին մարմինին մաս կազմած բիլաս, և ասկի վերջ, որ ինչ որ պիտի սերդենք, այդ խոսքերը քեզյալ ուղված պիտի լա, մինչ մեկ վարգյան առաջ տուն իր մարմին անտամ եղած չէ իր։ Գարտան 28-րդ համարը։ Եվ Աստված եկեղեցի մեջ տրավ մեկ քանիները, նախ արաքյալներ, երկրորդ մարգարեներ, երրորդ վարտաբետներ, յետքը հրաշներ, գործողներ, յետքը փշկելու բարգև ունեցողներ, օգնողներ, գարավարողներ, լեզուխոսողներ։ Եվ Աստված եկեղեցի մեջ տրավ։ Հոսքը տեսանք այս համարի մեջ Աստծո թերը, Աստծո ընելիքը, որ Աստված է, որ յուրաքանչյուր հավատացյալին ինքը պաշտոն կտա և ինքը բարգև կտա։ Եվ հետական այն է, որ տրավ մեկ քանիները, այսինքն ոչ թե բոլորին նույնը տվավ, մեկ քանիներուն ասիգա, մեկ քանիներուն ադիգա։ Ո՞ւ մեկ անց ինքն իրեն այս պաշտոնները չի գնար առնել, գրնաց և ացնել, բայց երբեք չի գնար առնել, եթե Աստված իրեն այս պաշտոնը կամ այս բարգևը տված չլա։ Եվ առաջինը գսե արաքյալներ, որոնք են արաքյալները կամ ինչ ասել է արաքյալ։ Արաքյալ կնշանակե ղրգված։ Եվ Հիսուս 12 աշակերտներուն արաքելության իշխանություն տվավ, և ինչպես արդուն լսեցինք, իշխանություն տվավ, որպեսզի և զորությունը առնեն, Հրդեհստանին սկսին, Սամարիա մինչև աշխարհին ծայրերը։ Արաքյալին պաշտոնը այն է, որ հիմակվա գրնանք ասել ավետարանիչը կամ միսիոնարը, որ իր եկեղեցին իրեն կղրգե ուրիշ երկիրը կամ քաղաքը, որպեսզի հոն անաբաշխար մարդոց ավետարանը կարոզե, բարի լուրը հասցնե, որպեսզի անոն գալ աբաշխարելով Քրիստոսի եկեղեցին միանան, և եթե այդտեղ եկեղեցի չկա, նաև կգնան եկեղեցիալ հիմնել։ Եվ քորձ արաքյալության մեջ գտեստանք, որ արաքյալները նույն բանը գնային, զուգ-զուգ ինչպես Պողոսին և Բարնաբասին գղրգեին և հետանոցներում մեջ, որպեսզի հոն ավետարանը կարոզեն և մարդիկ աբաշխարով բրգվին, և Անդիոքի մեջալ ինչպես գիտենք եկեղեցի շնեցին և հոն 6 տարի սորվեցուցին։ Ինչու համար դերը այս պաշտոնը տրած է եկեղեցիի մեջ, որովհետև եթե ասիգա չլար, շատ հավանապար, եթե արաքյալն չլար, միան հզեր Հրդեհստանի մեջ կարոզեցեք, շատ հավանապար միան Հրդեհստանի մեջ կամ քիչ Լիբանան կամ Պաղեստին ուրիշ տեղեր քրիստոնյա բելլային, և աշխարը չի տարածվեր, բայց ավետարանիչներուն միջոցով բոլոր աշխարհին ավետարանը կարոզվեցավ և հասավ, և մենք անոնց շնորհիվ է, որ մեզյալ հասավ, և մենք այս բարի լուրը ընդունեցինք։ Եվ արաքյալները գան եկեղեցի մեջ, որպես երբ եկեղեցին ավետարանիչները գան, որ եկեղեցի մեջ, որպես երբ եկեղեցին ղրգե իրենց, մի քանի տարի վերջ, երբ որ ետ կան, բացատրեն կամ պատմեն ինչ եղավ, ինչպես արաքյալները գնային, որ հետանոստեր աբաշխարեցին, եկեղեցին հիմնվեցան, դերը հրաշներ ավինեց միջոցավ, և ներգա եկեղեցվող ժողովուրդը այս վկայությունները լսելով գուրախանան, և նաև ավելի գրնան իրենց նյութականեն գումարներ տնել, որպես այս ավետարանության գործը ավելի տարածվի և ամբողջ աշխարհին հասնի։ Երկրորդը գրեստանք մարգարեներ, որոնք են մարգարեներ կամ մարգարեն ինչ կնե։ Մարգարեն անիգա է, որ աստծմե պատկամ գարնե և ժողովուրդին, եկեղեցին կամ անձին գուղե։ Այսինքն մեկ խոսքով մարգարեն այն է, որ Աստված այդոր միջոցով ժողովուրդին գխոսի։ Եվ օրինակ ունենք քորձ արաքելության մեջ, երբ Երուսաղեմ
Երուսաղեմեն մարգարեներ եկան, անոնց մեկը Ակոպոս էր, որ մարգարեացավ եւ սավ Երուսաղեմեն անդյոք գնաց, մարգարեացավ սավ, որ մեծ սողմը բիդլա, եւ այդ ժամանակվա անդյոքի եկեղեցին, ամեն մարդ ինչ որ գրծավ, երևա ավելի հարուստ էր, քան թե Երուսաղեմի եկեղեցին, ինչ որ գրծավ ամեն մարդ իրենց նյութականներով դրամատրեցին, եւ Բողոսին եւ Պարնամասին հանցնեցին, եւ Երուսաղեմ գրգեցին, եւ իսկապես այդ սովը բադայեցավ, եւ պայքանի որ ասված սկիզբեն հայտնեց Ակոպոս մարգարեն միջոցով, Երուսաղեմի եկեղեցին ազատեցավ եւ սովամաս չեղավ այդ սովեն ընդացքին։ Եվ ասալ գուզեմ շեշտել ասել, որ երկու կարևոր բան կա, անցնի երբ որ գմարգարանա, պետք է մարգարությունը ուշ կամ գնուղ կդարվի, մեկ, միան ասալ չի պավեր, որ հինգ դարանեն է գածի գա, եթե մարգարացավ, կդարվեցավ, բայց այդ մարգարեն իրենց ճշմարիտ աստծո ճամպային շեղե, ադալ սուտ մարգարե գլա, այսինքն չի նշանակում որ միան իր խոսածը կդարվի, այլ կդարվի եւ նաեւ ճշմարիտ աստծո առաջնորդ է, այլ ոչ թե իրեն շեղե։ Եվ ասված ինչու համար թրած է եկեղեցի մեջ մարգարեներ, ինչպես ասի, որպեսի ասված ադոնց միջոցով խոսի, անշուշտ ասված ուրիշ ձևեր ունի մարդոց խոսելու, բայց ասիկա մեկ ձևն է, որ ասված մարգարեներ միջոցով կխոսի կամ հավաքական եկեղեցին, կամ անհատական։ Երրորդ դրեստանք թրված է վարդապետներ, վարդապետ կնշանակե սորվեցնող, բայց ինչպես սորվեցնե, ինչպես սորվեցնե աստծո խոսքը, բայց շատեր կսորվեցնեն, այո, բայց այս վարդապետ ունեցող կարողություն մարդիկը անոնք են, որ աստծո խոսքի մեջ գան, մի քանի, ինչպես Պետրոս Արաքյալը գսեց սխալիմն է, մի քանի դժվարամարս թրվակներ, որ մեկնաբանության կգարոդի եւ մարդիկ սխալ կմեկնաբանեն, կամ գան աստծո խոսքի մեջ խորհուրդներ եւ վարդապետության ունեցող կարողություն անցնե, որ գրնա բացադրել եւ հստակացնել ժողովրդին։ Եվ ինչու ասված վարդապետներ թրած է եկեղեցիի մեջ, որպեսի ժողովուրդը գիտություն ունենա աստծո խոսքի գիտությունը։ Ասված գսե, իմ ժողովուրդս գիտություն չունենալուն պատճառով գործվեցավ, որպեսի եթե աստեղեն անդեղեն աղանդավոր շարժումներ կան եւ մեզի ուզեն մեր ուղեղը լվալ կամ խապել կամ աստեղ այսպես ասված է, եթե մենք վարդապետված ենք եւ սորված ենք աստծո խոսքի գիտությունը ունենք, գրնանք զանազանել շիդակը սխալեն, բայց ուշադիր պետք է լինենք, որ շատ անգամ աստծո խոսքի գիտությունը գրնա մեզ հպարտացնել, ասի չեմ ասել որ օ կանի գրնա հպարտացնել հերու մնամ, ոչ, մենք պետք է աստծո խոսքի գիտություն ունենանք, բայց խոնարհ լինենք, ոչ թե հպարտանանք որ ես գիտեմ, թիմացինը չգիտեր։ Ետ կգտեսնանք հրաշներ, կորձողներ, այս պաշտոնի մասին իրականությունը ես ծերծեցի եւ գխորիմ թե այդ եզակացության եկա, որ այս հրաշքներ կորձողների մեջ գինան թեւ հանողները, ասեմ ինչու, որովհետեւ Հիսուս իշխանություն տվավ իրենց առաքյալուն կամ աշակերտներուն, որ թեւ հանեն, թեւեր հանեն եւ այդպես էլ ըրին, բայց հետակային ասվածի մեջ ոչ մեկ դերմը չենք հանդիպիր, որ թեւ հանելու բարգևը հիշված է, ուրիշ բարգևներ հիշված է մարգարեության, բժշկության, բայց թեւ հանելու բարգևը բարացիորեն չի գա։ Հիմա թերևս ոմանք ասեմ, որ չէ հիշված, ուրեմն ամեն հավատացյալները գտնան էլ, աս մեկնա շիտակ չէ, որովհետև շատեր, երբ որ թիվահարված մեկը մտնա, չեն գիտնար, որ ասի իսկապես թիվահարված է կամ ոչ, ուրեմն հատուկ մարդոց դրված ասի իշխանությունը, ուրեմն ես զրկացնեմ, որ այս հրաշներ կորձողներու մեջ գինան թեւ հանողները։ Եվ եթե այդպես է, ինչու ասված դրած է եկեղեցի մեջ թեւ հանողներու, թեւ հանողներ մարդիկ, որպես երբ թիվահարված անցեր կան, վրանին ցեղ տնեն, աղոթեն եւ այդ մարդիկը թևեն ազատին, ինչպես արդեն առաքյալները գնեին։ Շարունակենք, յետքը բժշկելու բարգև ունեցողներ, ասի գազեն պատասխանատվության բեկ չունենք, գիտենք ինչ է, բայց միայն գուզեմ ասել, ինչու ասված տրած է այս բարգև ունեցող մարդիկ եկեղեցիի մեջը, տրած է որպեսի որ երբ հավատացյալներ հիվանդանան, այդ բարգև ունեցող մարդիկը վրանին ձեռք տնեն, յուղով օձեն, ինչպես Հակոբոս Արաքյալ գսե, աղոթեն եւ բժշկվին, եւ նաեւ գրնան հավատացյալ մարդիկ անհավատ մարդիկ բերել, որոնք նաեւ նորեն հիվանդ են, գրնան ադոնց վրա աղոթվի
եւ բժշկվին եւ անոնք բժշկվելով հավատան որ ճշմարիտ աստված մնա եւ դարձի կա հոս միան կարեւոր գետնա գուզեմ ասել որ հիսուսալ այդպես կներ բժշկությունները հրաշները հիսուս կներ հիմնականը որ մարդիկ աբաշխարեն բժշկությունները եւ հրաշները հիսուս կներ որբեսի մարդիկ հավատան աստծո եւ աբաշխարեն Այո, երկրորդ հարցինն է որ անց իր իր հիվանդությունեն ազատի բաց հիմնականը մարդը ճշմարիտ աստծո հավատալու համար է։ Ադոր համար շատ անգամ սատանան աղերս հրաշքեր գնե որ մենք ադիգա անոր գաբենք։ Շարունակենք եթե գտեսնանք օկնողներ ցավով գսեն որ այս պաշտոնը կամ այս պարգևը շատ քիչ կկարոզվի եկեցնում մեջ դերևս բեմին եդեմն էսելով կամ այս մարդիկը չեն ջանցվիր, չեն ձապարվիր, երևելի չեն ցավով գսեմ, բայց շատ մեծ թեր ունին այս մարդիկը եկեղեցիի մեջ։ Մարզական քետնի վրա էլ ասեմ, օրինակ ֆուտբոլի խաղի մեջ ֆուտբոլի խումբը մարդիչ ունենա, եւ երբ ֆուտբոլի խումբը բաժակներ բերե, մարդիչը կձապարվի, մարդիչը դիտղոսներ կառնի, բայց մի մոնակ որ ամենալավ մարդիչն է, օկնական իր օկնականը ունի, ինչպես հոգեվոր քետնի վրա ունին։ Բոսի եւ Պարնապասի մեծ մարդիկ եւ Սուրբ Օգեով գրգեվեցան եկեղեցին կողմեն աստվածուն չգսե որ Հովանես Մարգոս իրենց սպասավորություն գներ աս մարդիկ ինչ օգնողի պետք ունեն այո ամենալավ մարդիկնա օգնողի պետք ունեն նաեւ երբ Գործարքիոց 6-7 գլխում մեջ գտեսնանք որ արաքյալները այրի գիները դրդունջ կնեին ոյպեվարիները որ իրենց ճաշճասիր եւ այլն եւ այլն արաքյալները ժողով գնեն եւ գսե որ հարմար չէ մեզի արաքելության ավետարանության ճաշտոնը ցկենք եւ քանք ասում սեղանովս սպաղինք նավել ավելի լավ է որ 7 հոգի ընտրենք եւ որպես սարգավատներ օգնական որ անոնք սպային աշկորձով եւ մենք մեր կորձը ունենք բամ երևակայեցեք եթե այս օգնականները չընտրեին արաքյալներն կորձիշ կեսի բիծնար Եթե դա ժամը օրական ավետարանչություն ունեն, 5 ժամը ավետարանչություն միտնեն եւ 5 ժամը իրենք սեղանով սպաղեն։ Բայց ոչ, օկնոներ իրենց ծրեցին որ անոնք իրենց ճաշտոն ունեն եւ արաքյալներն իրենց ճաշտոն ունեն։ Եվ քալով ինչու տրված է այս ճաշտոն եկեցի մեջ, որովհետեւ պատասխանատուն կամ հովիվը ինքը օկնականներ ունենա վստահելի, անոնց կորձեր վստահի։ Եթե հովիվը կամ պատասխանատուն, եթե ամեն բան ինքը միտնե, ամեն բան ես կդար կմնա։ Անոր համար Օկնոները շատ մեծ թեր ունին եկեղեցի մեջ եւ պետք է մենք գնահատենք նույնիսկ որ շատ անգամ երևելի չեն չենք տեսնար Շարունակենք գարավարողներ այս գարավարողներն այդ մարդիկն են որ աստվածային իմաստություն ունին վարչական կետնի վրա որ գարենան ոը մեկ բանը գարավարեր լավարչական կետնի վրա կամ եկեղեցի կետնի վրա եւ ինչու տրված են ասոնք որովհետեւ շատ կարեւոր է եկեցի մեջ այս տեսակ մարդիկ լաննորեն եթե այս տեսակ մարդիկ չլան եկեցի մեջ եկեցին քիչ ժամանակ վեճ դատն ու վրա վիճակ կլա ամեն բան պետք է գար կանով լա եւ այս մարդիկը իրենք հանցն կառնեն իրենց կհանցնվի որ իրենք դասավորեն եւ վերջավորության լեզուներ խոսողներ այս հարցին վրա գիտեմ շատ տեսակ թարգմանություններ կա կամ բացատություններ կա ես չեմ ուզեր խորը երթալ բայց ինչ որ ասվաշուն չգզե ազիցեզի միտեսեմ Եթե քիչ մնար չանագեք, Բողոս Սարգսյանը գսե որ եթե մարտոց ուրեշ տանել լեզուներ խոսեմ։ Ուրեմն շատ ինչ որ ասվաշուն չես տեսած, շատ վստահելի է, հավանաբար է որ երկու դեզագի լեզու կա։ Առաջինը որ ինչ որ եկոտ գլուխի մեջ բադայեցավ գործակ արակելոց, որ երկի վրա գտնվող լեզու է։ Օրինակ մադամ, եթե հիմա չինացի մի եկավ, եթե մեզմե մեկը ինչեւ արդու թո խոսիրեն հայերեն, ի՞նչի հասկնա։ Չինարենա չեն գիտեր։ Այդ ժամանակ այդպեսի տեպմը ասված գրնա այդ մարդուն այդ եթե գուզեք որ այդ անձը բրգվի կամ այդ անձին ավետարան ասնի ասված գրնա այդ բարքևը դալ եւ անձը առանց իր ուզելուն գրնա խոսի եւ թիմացինը չինարեն կհասկնա կամ անձը չինարեն կխոսի եւ այդ նամակը գահստի այդ անձին ինչպես գործարեկոց եկոտ գլխում մեջ եկավ եղավ բայց երկրորդ այնն է որ օդալ լեզուներ են որ ինչպես որ Բողոս Սարգսյանը գսե հրեշտակն է լեզու տերևս որ չեն կնար հասկնան եւ եթե Ասի գուզեմ շեշտել։ Եկեղեցի մեջ պիտի խոսվի արաքյալը գսե, ինչ որ հիմա շեշտ հագարակն է, 1 հոգի, 2 հոգի կամ 3 հոգի խոսող տոլա, եւ առանցին առանցին եւ թարգմանող պետք է ըլլա։
Եթե թափանող չկա, լուր թողեն անցը միտքեն թող խոսի։ Հիմա ճիշտ պատկերը հակառակ է։ Եվ ավելի հստականացնելու համար որ լեզուներ խոսելը ինչի համար է, հիմա ճիշտ հավաքական եղած է, պետք է գարտանք Արաջին Գորնտացից 14-4-րդ համարը։ Անոր օդար լեզվով գխոսի, իր անցին շինություն գնե։ Ու անոր գմարկայանա, եգեցին շինություն գնե։ Ուրեմն աստեղնա գահսկանանք որ օդար լեզվով խոսիլը անհատական է, քան նախ ոչ թե հավաքական, ավելի։ Եվ եթե հավաքական բիլա, բայման է որ թափանող ըլլա։ Անցին 29 եւ 30-րդ համարը։ Միտե ամենքը արաքյաներ են, միտե ամենքը մարգարեներ են, միտե ամենքը վարտապետներ են, միտե ամենքը հրաշներ կգործեն, միտե ամենքը բժշկության բարգեներ ունին, միտե ամենքը լեզուներ կխոսին, միտե ամենքը թափանություն կունենան։ Հոս արաքյալը մեզի գուզե ասել այս միտե ամենքը ասելով որ բարգեները Պաշտնված են եւ պայման չի գա կամ այդպեսի պայման չի գա որ աս բարգեներ մեկ հատ որ ամեն եգեցին պետք է ունենա ոչ ով որ այսպես կարող է սխալ է աստված ու այսպես պայման չսել այլ ինչպես վերնա ասինք որ աստված որոշած է բարգեները որում որ գուզա եւ ամեն մեկուն իր ուզածին պես կուտա եւ ասի ավելի հստակացնելու համար նորեն մարզական կետնի վրա բիդ երթամ երեսատները ավելի բիհասկանաս սածած նորեն ֆուտբոլի խաղը 11 հոգիները կփականա։ Երևակայեցեք, որ աշխարհի վրա լավագույն 11 արջևի քիձերը, որ ամենասուխ խաղացնեն եւ ամենալավ կխաղացնեն, քննվի եւ մեկ խումբեն խաղան։ Այդան լսեմ, որ ովոր չի գիտեր, ֆուտբոլի խումբը ուրեմն արջևի քիձ ունի, մեջտեղի քիձ ունի, երևի քիձ ունի եւ գոլար ունի, հերթաբահ ունի։ Բամը երևակայեք, որ լավագույն խաղացողներն են, բայց եթե մեկ խումբի մեջ ըլլան, վստա արջևի քիձը իր ճաշտոնը բիդնե։ Մեջտեղի քիձը թերևս գեսուգես։ Բայց երևի քիզը գոլարը ոչ չի գնալ այդպեսի բանը։ Ճիշտ եկեցան կետնի վրա էլ այսպես է։ Բարգեները պետք է բաժանված լան ամեն ցևով։ Եվ արաքյալ այս ամեն բաները ասել են վերջ 31-րդ համարը ճիշտ այսպես կսկսի։ Բայց թուք նախանցավոր եղեք այն շնորներուն համար, որոնք լավագույնն են։ Եվ ես ալ ավելի աղիկ ճամպամը պիտի ցցնեմ ցեզի։ Աստվածաշունչի մեջ, երբ որ փայծ բարին հանդիպենք, հոն պետք է գանք առնենք եւ նայենք ինչ կլագոր, որտեղ անդրադարձ կունենալու։ Այս ամեն բաները ասել են վերջ, գսե որ փայծ թուք նախանցավոր եղեք այն շնորհներ համար, որոնք լավագույնն են։ Այո, սիրելիներ, դերևս շատ ազախ այս համարը կամ այսպիսի համարներ անդեսած ենք կամ նկատի չեն գրած։ Բայց արաքյալը մեզի ասել գուզե որ մենք պետք է փապակինք այս շնորհներուն, այս պաշտոններուն, ոչ թե մենք հբարտանանք ասելով, ոչ թե ասենք որ ես 7 հատ պարգև ունիմ, ես 9 հատ պարգև ունիմ, ես 5 հատ պարգև ունիմ, ես ասիչ պաշտոն ունիմ, ես պատվել եմ եւ այլն, ոչ, այլ բարձրապես եկեղեցին արժեւ երթա ասելով, ասոնք բարձրապես կորձիկներ են, որովհետեւ ես գարենամ ազդո կորձը շիդակ ձևով կորձածել։ Եվ շարունակելով գսե ես Ալ ավելի այդ ճամփան բիդուցցնեմ ցեզի։ Ինչի այդ ճամփան, եթե շարունակեք, դեստակ որ Գորնտաս 17 գլուխը սերի մասին կխոսի։ Առաջին հերթին մենք բարդանություն ունենք, որ փապակինք պաշտոններուն, բարգեններուն, որովհետև արաքյալը գսե նախանցավոր եղեք։ Առաջին մեր ընելիքը այս է։ Ազոնենիկը ինքը պիտի տնե։ Մեր ընելիքը առաջինը մենք պետք է փապակինք։ Երկրորդը պետք է ավելի ճամփան մը գա սերն է եւ պետք է մենք իրարու սիրենք։ Հիսուսը ասավ՝ «Դուք իրարու սիրելով բիջի ջանչվիք, որ իմ աշակերտներս եք»։ Ոչ թե մենք միան մեջ-մեջ իրարու սիրենք, այլ դիեզերական Քրիստոսի եկեցին սիրենք նաեւ։ Գրնարան մե անց մը ուրիշ եկեցի կհաջախե։ Բայց եթե այդիկա ճշմարիտ հավատացյալ է, իմ եղբայրս ես պետք է իմ անդամիս ինչպես կսիրեմ, այդ ուրիշ եկեցու անդամինալ այդպես սիրեմ։ Բայց Ցավով գսեմ, որ այս մեկը, չսեմ, չի գա եկեցին մեջ, դիեզերական խոսեմ, որ այս եկեցի մասին միան չեմ խոսի, որ այլ շատ բաքսած է։ Գիտեք ինչու։ Ես ցեզի օրինակ մը բիդի դամ։
օրինակ սակո եղբայրը հիմա, սակո եղբայրը ասեմ, որ դեպինքը մարզի գեսելով, իրեն տեմպամություն իմ, ծերքը հավգիրի չապքարմ ունի, եւ արա վրասն է դից, ես ինչ կնեմ, ան գենամ կարը, որ աչքիս կա, կամ ինքնապեր ավարմեք, որ ծերքեր ես կոցեմ, որ կարը երեսիս չի կա, ինչու, ծերքը տոսեր, որ աչքը իմ անդամը չէ, աչքը ուրիշ անդամ է, ծերքը ուրիշ անդամ է, աչքը ստովել, աչքը պիտի վնասվի, թո վնասվի, ծերքս ինչու պիտի վիրավորեմ, բայց ինքնապեր ապար ծերքս աչքիս բաշպան գնա, որ ծերքիս կան է, գրնա արյունիլ, ոսկորմը գդրվիլ, կամ վիրավորվիլ, բայց վնասը որ գուկա ծերքիս, ավելի քիչ պիտի տվի, քան թե եթե աչքս գուրնար, մարմինը, անդամներ կամ մեկը մյուսին կբաշպանե, օրուշ օրինակ մնալ, եթե ոտքս կամ ծերքս կծավի, լեզուս կսե, լեզուս ուրիշ անդամ է, ոտքս ծերք ուրիշ անդամ է, լեզուս կսե որ, աման, ես չեմ ծավողը, ինչ դոկտորը բերտամ, պիտի խոսիմ, որ ասեմ, որ ծերքս ոտքս կծավի, ընդհակառակը, մեկ կդոր, մեկ վանջ դոկտորի պիտի երտամ, բժշկի պիտի երտամ, եւ ասեմ, որ բժիշկ, ծերքս կծավի գոր, ոտքս կծավի գոր, ինչն եմ, բայց որ մեկ անդամն է խոսողը, լեզուն է խոսողը, ոտքին եւ ծերքին համար, գարդս մեկը մույսին այդ համերաշխ է, ինչու գիտեք, որդե փոլորը գլուխեն գարաշնորթվին, ուղեղեն գարաշնորթվին, ազդուխոս նագսե, որ մենք Քրիստոսի մարմինին անդամներն ենք, գլուխը Քրիստոսն է, եւ եթե փոլորս գլուխեն Քրիստոսեն առաջնորդվինք, այն ժամանակ է, որ պիտի կարենանք իրարու սիրել, հարգել եւ պատվել, եւ երրորդ բան մնալ ունինք ընելիք, առաջինը ասինք նախանցավոր ըլլանք պաշտոններուն, երկրորդը սիրենք մեր նմանին, որը ամենամեծն է, որը Բողոսարակյալ ամենակերատասը կտնե, եթե այս ամեն դեմը վարը գսե, եթե լերը փոխեմ, հավատ կունենամ, մարգարյություն ունենամ, լեզու ունենամ, այս բոլորը ունենամ, բայց սեր չունենամ, ոչինչ եմ, ուրեմն սերը ամենեն շատ կերատասն է, քան թե մույսերը, բայց մույսերն չանդ է սեր անշուշտ, եւ երրորդ ըներիկ ունենք, որ աստրվագի մեջ չէ իշված, այլ Հիսուս ըսած է, Հիսուս օրմը արիտով մը իր ժողովրդին տեսավ հրեա ասկին, եւ խղճաց իրենց վրա, եւ ասավ, որ հովիվ չունեցող ոչխարներու գնմանին, եւ այս խոսքեն ճիշտ վերջը գսե 9-րդ գլուխ Մատթեոս 9-րդ 37-ը եւ 38-ը, հունցքը այն ադեն ասավ իր աշակերտներուն, հունցքը շատ է, բայց մշակները քիչ, ուստի հունցքին դերոջը աղաչեցեք, որ մշակներ հանե իր հունցքին, բոլորս գնտունինք, որ հունցքը շատ է, ինչ ա բուզենք, 24 ժամ հոգևոր կորտ բուզենք, գա, շատ է, թաշտ շատ լայն է, բոլորս ա գնտունինք, որ մշակներն ա քիչ են, բայց հոս Հիսուս չի բավականար, այլ մեզի բանալի փարը գուտա, եւ գսե, ուստի հունցքին դերոջ աղաչեցեք, որ մշակներ հանե իր հունցքին, եւ այս տրվագեն ճիշտ վերջը 17 գլուխ ես գսի Մատթեոսի, որ իր 12 աշակերտներն գան չէ, եւ իշխանություն ուտա, որպեսի առակյալ ըլլան, եւ այն ադենը, որ 12 ադը առակյալ գլլան, հիմա թերևս ոմանք ասեմ, որ ես եղբայր, միշտ աստու գաղոթեմ, գաղաչեմ, ամեն օր աստծո մեջ գիշեմ, որ դեր մշակներ անի, դեր մշակներ հանե, թերևս այդպես է, բայց ես աստվածաշունչի մեջ շատ դեպքեր գա, երեք անձնավորություններու մասին հիմա պիտի սերդենք եւ վերջացնենք, որ իրենց աղաչանքի պատճառով դերը աստված իրենց խնդրանքը գադարած է, առաջինը քանանացի գինն է, որ հետանոս գին մներ, իր աղջիկը թևե գդարաբեր, Հիսուսի կով եկավ, որ մեն ձիսավ, աղջիկս թևե գդարաբի, առաջին պատասխանը, պատասխան չի գա, Հիսուս պատասխան չի տվավ իրեն, գաղաչեք որ Հիսուս են, գաղաղեք որ, որ մեն ձիս, աղջիկս թևե գդարաբի, Հիսուս պատասխան չի տվավ, թարցալ գաղաղեք, թարցալ գաղաչե, այս անգամ առաջագետները բան եղան, դերը ասավ Հիսուսին, ասին որ վարդապետ, արձակե իրեն, բանը ռեյս, օգնե վերջացավ, գաղաչեք որ Հիսուս կսե որ ես հրյաներուն համար եկա, որև ինքը հետանոս էր, եկոտ բոքս մը գերավ գնիկը, ոսպայց չի գեցավ, նորեն կնաց, ոտկերուն ինգավ, եկրպակություն ըրավ, դեր օգնե ինձի, ինք գարձելով որ այս անգամ, երբ որ եկրպակություն ըրավ, ընդունեց Հիսուս պիտի պատասխանե իրեն, նորեն Հիսուս ասա որ արժան չէ որ դղոցացը առնեմ եւ շուներուն դամ, բամը գերվայք որ ցեվո մը իրեն շունի դեղ տրավ Հիսուս, հիմա մենք լայն ինչ կնենք վերջացավ, ինչ պինեմ թե եգր բագություն որ իվոտ կերուն ինգա թե ասկյավել ինչ պինեմ,
բայց ինքը հոն թեր չու սադեցավ շարնագեց աղաչել շարնագեց աղաղել այո գիտեմս ավ բայց շուներն ասավ իրենց դերերուն փշակներեն գերագրվին եւ որ ազիգա ասավ Հիսուս ալ ինքը արդեն գիտեր ասամ են բաները բիդելա Հիսուսը որ աս գնոց չեփ հավատ չտեսա եւ կընտրանքը գադարեց եւ աղջիկը փշկվեցավ առաջին տաս այս դրվագեն գուզենք որ մենք եւ որ գաղաչենք Եվ որ բաղացքան չառնենք, կամ մեր ժևինք, չու սահադինք, շարունակենք, մինչև որ դերը մեզի բադասխան է։ Երկրորդ թվագը Մովսեսի կյանքեն պիտի ասեմ, երբ Մովսես լեր ելավ տասը պատվյանները առնելու համար, և երբ իջավ տեսավ, որ ժողովուրդը Եհովայի մորցած է, ցուլ շինած է, գուրկը բաշտ է, լքած է ճշմարիտ Աստծոն, չղայնացավ մարդկորեն, պետք է այդպես չներ, բայց գդրեց տախտակները, և 37-րդ և 30-ներողություն, և երկրորդ օրինաց 9-18-ի մեջ այսպես կսե, ինքը Մովսեսն է հեսողը, «Ետքը առաջվան պես դերոջը առջև աղաչեցի 40 օր ու 40 գիշեր, ոչ հաց կերա, ոչ ալ չուր խմեցի, ձեր գործած բոլոր մեղքին համար Վասնզի, դերոջ արջև չարություն ընելով, զանիգա պարգացուցեր էիք։ Մոսես իրեն համար չէ, իր ասկին համար, որ չի գործվի, 40 օր գաղաչի աստծո, ոչ հաց գուտե, ոչ չուր գխմե, որպես ազնող պարգությունը իշտնա և ողորմի այդ ժողովրդին։ Եվ շարնակեն ընթրվագը գսե, որ ասված Ահարոնն ալ պարգացած էր պիտի մերցրեն, Ադոր համար է գաղութ է, և Անոր համար, որ չի մերնի։ Եվ երբ այս տրվագը գսերդեի, հավատացեք մարմինս փուշփուշ ելավ, գիտեք ինչու, չի պավեր 40 օրը, եթե համարը լավ նայեցա, գսե ետքը առաջվան պես, ասի ինչ սել գուզեք որսի Մովսես, ետքը առաջվան պես, այսին ատկի առաջը բամը հրած է, եվ որ նոտ գուրխը լման գարտացի, ատկի առաջ տեսա, որ ինքը արդեն 40 օր վեր ելած է լերը, այդ ժամանակ արդեն 40 օր հատ չէ գերած, չուր չէ խմած, աղաչած է որ հրյա ժողովրդին օրենքը առնե, Եվ որ իջած է, դեսերով այդպես լավ, ետ անգամ եվս ելավ, նորեն 40 օր ոչ գերավ, ոչ խմեց։ Բամը գերեբագայք որ, այսինքն ուրիշին համար, իրեն համար պամը շահ մչունի ինքը։ Եվ նույն թրվագի մեջ, ելեսի մեջ 32-32, այսպես կսե, Մովսես աստծո, բայց հիմա, եթե անունց մեղկերը պիտի ներես, ները, եթե ոչ, գաղաչեմ, նայեցեք ինչ համար գաղաչեք որ, ավրեզիս Կուկրած քիրկետ։ Մենք շատ անգամ գաղացենք դեր օտոդուր, դեր ամուսնացուր, դեր տրամդուր, դեր բժշկե, դեր մեր լավության համար։ Այս մարդը գսեք որ իմ ժողովրդից ներ է։ Եթե պիչին ես գաղացի որ իրեն որ կուկրած քիրկետ ավրե։ Ես չեմ ասել որ իման բոլորս Մովսեսին պես կգնանք լալ, բայց նաև գավադամ որ այսպես աչենք կնալ լալ։ Գավադամ որ ասկե շատ ավելին լավը գրնանգելար, ուրականչուրս ինձ մե սկսյալ։ Եվ երով տեպնալ գուզեմ մեր ուշատյանը անցնել, Մարգոս 5:9-13. Հիսուս անոր հարցուց, անունըդ ինչ է, անա լսավ, իմ անունս լեկյոն է, վասնզի շատ բոր ենք, և շատ գաղաչեին անոր, որ զիրենք այն երգիրեն թուրս չղրգե։ Հոն լերանը մոտ խոզերու մեծ երամակ մգար, որ գարաձեին, բոլոր թևերը աղաչեցին անոր ուսին, մեզ խոզերուն գրգե, որպես անոնց մեջ մտնենք։ Եվ շարնակությունը գիտեք, որ Հիսուս հրամանը ա, որ խոզերուն մեջ մտնենք։ Չագերդյալ շատ գաղաչեին թևերը, և բոլոր թևերը աղաչեցին, և չագերդյալ Հիսուս թևերուն աղաչանքին հնազանդեցավ, և իրենց ուզածը ըրավ։ Չեմ ուզեր ձեր մինտք ուրիշ տեղ էր տա, բայց սերիքս որ, եթե Հիսուս թևերուն ինգած հրեշտակներուն աղանչանքին բաջարով իրենց ուզած զրավիվ խոզորում մեջ խրգեց, մենք որ աստծո զավակներն ենք, մենք եթե իրենք աղաչենք, մեր խնդրածը բիչի կադարե, վստա բիտի կադարե, և ալ ավելին բիտի կադարե, գիտեմ մեր մեջը ազդո խոսքը լավ ճանցող հավատացյալներ կան, և թերևս միտքերն անցան հիմա, որ ոմանք եղբայր, բայց Բողոսալ երեք անգամ աղաչեց, բայց իր խնդրվածը չեղավ, թերը իր խայտոցը մնաց մեջը, այո, շիտակեք,
բայց մողոսալ աղաչեց բայց աստծո պատասխանը եկավ որ հերիք է իմ շնորհքս քեզի ուրեմն մեր բարդականությունը դերոջ աղաչենք ոչ մի նյութի համար եւ մնամանդ այսօրվա նյութին համար եւ մնացածը աստծո գցենք որ մեզ ինչ պատասխան դա դեր օրնե յուրական ճուրիս մեզ խորանացին իր ոգեոն արչեվ եւ այս դասերը որ մենք սորվին իզմեսքսյալ կորձնականի վերածենք իր պարքին համար ամեն